Երեք սիրված երգչուհի Սոնա Ռուբենյանը նշում էր ծննդյան տարեդարձը։ Այս առիթով երգչուհին կադրերը հրապարակել իր ինստագրամյան էջում ու գրել հետևյալը. «Այսօր իմ ծնունդն է. Դե ինչ ասեմ, կյանքիս երրորդ տասնամյակը համարում եմ բացված»։ Երգչուհին բազմաթիվ շնորհավորանքներ է ստացել հարազատներից, ընկերներից ու կոլեգաներից։ Սոնային ինստագրամյան սթորիզ բաժնում նաև շնորհավորել է իր ամուսնու քույրը, ով համատեղ լուսանկարները հրապարակել ու կից գրել հետևյալը. «Այնքան շատ եմ քեզ սիրում, Սոն»։ Արդեն երեկոյան երգչուհին օրն անցկացրել է ընտանիքի հետ տանը։ Սոնան մի քանի հրապարակում էր արել ցույց տալով, թե որքան ջերմ ու ընտանեկան միջավայրում է անցել օրը։ Սոնան նաև փոքրիկ Մարիի մի քանի լուսանկարով էր կիսվել իր ինստագրամյան էջում։ Նշենք, որ մեկ ամիս առաջ էլ երգչուհին նշում էր տեստեր ատամհատիկն ու մեկամյակը։ Առհասարակ Սոնա Ռուբենյանը սիրված է շատերի կողմից։ Նրա նկատմամբ հանրային լայն հետաքրքրությունն առավել մեծացավ ամուսնությունից հետո, չնայած, ինչպես երգչուհին էր նշել հարցազրույցներից մեկում, ինքը միշտ էլ ակտիվ է եղել սոցցանցերում, միաժամանակ նշելով, որ մարդկանց իսկապես հետաքրքրում են անձնական կյանքի մանրամասները, այդ իսկ պատճառով էլ երբեմն նման հրապարակումներ անում է։ Դե իսկ Starnews-ն այս հոլովակի համար այսքանն էր առանձնացրել։ Ձեզ ենք ներկայացնում նաև այն բոլոր հրապարակումները, որոնք Սոնան արել է ծննդյան օրվա առթիվ։ Ռոբ, Ռոբ, դու ինձ ես ավելի շատ սիրում, թե տատիտ։ Ում ամի տատին։ Օյե, մի քիչ բարձր էլի երգի։ The Santa Claus is Դպրոցում ես սովորել։ Ինչ լավ բաներ ես սովորում, Սամս։ Իսկ էդ ինչ ես խաղում։ Ինձ բացատրի, ես էլ խաղամ։ Հավը։ Հիմա Մարին պետքա քնի։ Իսկ կարող ա քնում։ Կարող ա քնես։ Լույսերը հանգան
Ձայները լրացին ու հանկարծ քիշած Խենթի պես բարելով պատիլներն իջանցած Սուկայար ես էլ եմ էլի երկում Մարի ամենասիրած մուլտֆիլմերից մեկն է Երկն է երկում ձյուն իջնում է թեթև ձյուն իր հեքիաթն է պատմում Արծաթե դիտերնիկներ Հոգված կապույտ հեքիաթներից Թևածելով իջան ներքև Երկով լցրին քաղաքացեր Ու երազգոտ կտուրներին Վերին ջերմական դարդություն Ու երազգոտ կտուրներին Վերին ջերմ Iron Man Հոցնիլին ով ագալ Iron Man Captain America Paint Man Հա, բաս մեր Սոնիկ ենք անելու Հա, Սոնիկա չնունդը Սոնիկա լինելու ուտորդը Հա, դիզայնը արել ես արդեն Հա, բայց հերոսները Կնել այկել Այկել Որ հերոսը Մի Սոնիկ Ովքեր են գալու, որ հերոսները Մի Սոնիկ մեկ է, երկու բան, իսկ ովքեր են լինելու այդ մի երկուսը Դինոզավրները, մեկ ասեմ ինչ կում Ասեմ Ասեմ Ասեցիր, ոյ Մեկի ոյկը, խոյկը Չէ չնունդ լինելու Կյանքս, դա ուզում ես դու մենակ քոտ, դու քոտ ծնունդի դիզայնը ընտրել Ապես ինչ ես ուզում քոտ ծնունդի անել Միկի մայուս Միկի մայուս Միկի մայուս Աղջիկա Մինի մասը աղջիկ, Միկին տղայա Գիտես որ չնայ Ռնատան ինձ ինձ Դու ես տենց անում։ Դրա ինչ անց եղանում, ու ես եղ եմ սոտի ծիրաբանանում, ինքի ծիրաբանում։ Հա դու իրա ձևերն ես անում։ Հա, որ նեղանում է ծիրանից, այս ինչ ծիրաբանում, պաղնում է ինչ։ Ուր ես ինչ ես ուտելու։ Անամի գնատից։ Ես ինչ եք թե ուտելու։ Որ քեզ ոչ մեկ չի բան չի պատվիրել։ Ասի մի փակ ես էլ գամ։ Փակեցի։ Տեսեք, տեսեք։ Սա միստ մարի ծնունդի ինչ թեմայով անենք։ Մորին Մինի Մաուս Մինի Մաուս Չէ, իշքոն խալք, իմը Սոնիկ Մի երկու բան ես կանցելու Մարինը մի երեք բան Մի երեք բան, որտև իրա ինչն է, մի տարեկանն է Իմը իմը մեկ տար, Ռոբինը երկու տար, Մարինը երեք տար Ռոբ, ի՞նչ ես պատրաստ Ռոբ Ռոբ, դու ես գնում Նոնոյի հետ Ռոբ, կարամ կծեմ թևդ։ Չէ։ Ինչի՞։ Մի հատ։ Չէ։ Մի հատ։ Կծեմ թևդ։ Ռոբ, լսի պլաստիլին ես ուտում։ Հա։ Ուրեմն, ուրեմն տեղ չեն գնալա։ Դգնա բաճի ու տեղ կտանի։ Ինքը գիտի, ինքը նույն կաշառակերն է։ Արի պաչի տեղ կտանի, ճիշտ ասում, արի։ Արի պաչեմ տեղ կտանեմ։ Հա։ Հա, արի։ Էգո։ Դե արի պաչ։